Երևանի Վարդանանց ասպետներ հիմնական դպրոցն է։ Այստեղ անցկացվում է հայոց եկեղեցու պատմություն առարկայի օլիմպիադայի նախավերջին փուլը։ Ամեն տարի հաղթահարելով դպրոցական տարածաշրջանային փուլերը, աշակերտները մասնակցում են մարզային կամ քաղաքային փուլին, իսկ հաղթողները մրցակցում են հանրապետական փուլում։ Երեխաների սերը դեպի այս առարկան և երեխաների պատրաստվածությունը շարունակական բնույթ է կրում, ինչը ողջունելի է։ Աշխատում ենք հնարավորության սահմաններում, այն ինչ որ կյանքի ընթացքին մեզ շատ անհրաժեշտ է իմանալ, այդ գիտելիքները փոխանցել երեխաներին։ Քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն Տեր Զաքարիա ծայրագույն Վարդապետ Բաղումյանը ամեն տարի անձամբ է հետևում օլիմպիադայի անցկացմանը։ Դասասենյակներում շրջելիս հայր Սուրբը ուրախ էր տեսնելու այն աշակերտներին, որոնց տարիներ շարունակ հանդիպել է հայոց եկեղեցու պատմություն առարկայական օլիմպիադայի տարբեր փուլերում։ Մեզ համար այս առարկան ոչ միայն սովորական մի պարզ առարկա է, այլ նաև մեր քրիստոնեական ինքնությունը, մեր ընդհանրապես հարևանների կրոնները, մեր հին հավատքը հասկանալու հրաշալի միջոց է։ Եվ մենք տեսնում ենք նաև բարերար ազդեցություն այս առարկայի մեր աշակերտների շրջանում։ Այսօրվա մարդը պարտավոր է հստակ նաև պատկերացումներ ունենալ որոշակի կրոնների, աղանների, հարանվանությունների և եկեղեցիների մասին, և ինքը ընտրել, թե որ եկեղեցուն կամ հարանվանությանն է ցանկանում պատկանել։ Օլիմպիադային մասնակցող աշակերտների քանակից դատելով, առարկայով հետաքրքրվողները քիչ չեն, նույնը հաստատում են նաև ուսուցիչները։ Հանրակրթության պետական չափորոշիչների մասին հիմնային փոփոխություններ ենթադրող նախագիծը, թե ինչ ապագա է կանխատեսում այս առարկայի համար, դեռևս հստակ չէ։ Ցավով ենք արձանագրում, որ բանակցությունները հայրենի պետության համապատասխան մարմինների հետ արդյունք չտվեցին, և մենք որևէ դժգոհություն ցայսօր չենք ստացել։ Պարզապես հայրենի պետության օրակարգը այլ է, և այդ պատճառով է, որ առարկան փաստորեն դուրս է մնալու։ Այն ձևաչափով, որով որ պետք է դասավանդվի առարկան, կարելի է պարզ հստակ ասել, որ առարկան չի լինելու։ Եվ այն տրամաբանությունը, շեշտադրությունները, որոնք դրված են այս տարիների ընթացքում և դասագրքերում, մեթոդաբանական առումով, ուսուցողական առումով, ամեն ինչ վերանալու է։ Օլիմպիադայի արդյունքների ամփոփումից հետո պարզ կդառնա, թե աշակերտներից քանիսն են հաղթահարել պահանջվող շեմը և իրավունք վաստակել մասնակցելու մարտի 26-ին կայանալիք հանրապետական փուլին։ Զարա Ղազարյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։